Camp Mobile. Ko Tavaim Banka. Արարատ News AM-ի եթերում դուք դիտում եք տնտեսական լուրերի նոյեմբերի 16-ի թողարկումը։ Տաղավարում աշխատում է Աննա Չիբուխչյանը, բարի երեկո։ Պատմական ժամանակների պատմական բյուջե։ Այսպես բնորոշեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը 2024 թվականի բյուջեն, նշելով, թե եկամուտները եւ թե ծախսային մասը գրեթե կրկնապատկվում են։ Բյուջեի եկամտային մասը 2018 թվականի համեմատ ավելի քան կրկնապատկվում է, ավելանալով 1 տրիլիոն 334 միլիարդ դրամով կամ շուրջ 3 միլիարդ դոլարով։ Ավելի քան կրկնապատկվում է նաև բյուջեի ծախսային մասը։ Ասաց Փաշինյանը, ապա պարզաբանեց, թե ինչու է 2024-ի բյուջեն պատմական ժամանակների պատմական բյուջե համարում։ Ինչու են ժամանակները պատմական, որովհետև մենք կանգնած ենք մեր պետության և պետականության ֆունկցիոնալ նշանակության վերագնահատման անհրաժեշտության առաջ։ Եվ այդ ֆունկցիոնալ վերագնահատման արդյունքը, իմ կարծիքով, պետք է լինի հետևյալը. Հայաստանը ոչ թե պլացդարմ կամ ֆորպոստ է իր սահմաններից դուրս մշակված և իր սահմաններից դուրս պլաններ իրագործելու համար, այլ սեփական քաղաքացիների անվտանգությունը, բարեկեցությունը, ազատությունն ու երջանկությունը ապահովելու միջոց։ Պետությունը պետք է առաջնորդվի բացառապես այս նպատակներն իրագործելու տրամաբանությամբ։ Այս համատեքստում պետք է արձանագրեմ, որ տնտեսական զարգացումն է Հայաստանի Հանրապետության պետական շահը և բոլոր քաղաքականություններն ու հայեցակարգերը պետք է գնահատվեն ըստ այն, թե ինչքանով են համապատասխանում Հայաստանի զարգացման շահերին։ Հայաստանի Հանրապետությունում ցանկացած երկրի քաղաքացի կարող է գործնեություն ծավալել և հաշկեր վճարել։ Չկան մենաշնորհներ, ազատ է տնտեսական գործնեությունը։ Այսօր ազգային ժողովում քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուքեսյանն է ասել. Հայաստանի Հանրապետությունում բյուջեն հավաքագրվում է այն պայմաններում, որ Հայաստանի Հանրապետությունում չկան մենաշնորհներ, Հայաստանի Հանրապետությունում ազատ է տնտեսական գործնեությունը, Հայաստանի Հանրապետությունում ցանկացած երկրի քաղաքացի կարող է գործնեություն ծավալել և հարկեր վճարել։ Եվ այդ այսօրվա 1.5 անգամ ավել, եթե 18 թվականի հետ համեմատենք այս 3 տրիլիոն քանի 100 միլիարդը, ապա կտեսնենք, որ դա այս ամենի արդյունքում է, որտեղ քաղաքական թիմը ունի քաղաքական կամք, ունի սկզբունքայնություն, այդ սկզբունքները, որոնք որ որդ է գրել է, դրանց արդյունքում է, որ մենք կարողանում ենք այսօր բյուջե հավաքել։ Մենք հիմա, որ հաշվարկ ենք անում, տեսնում ենք Հայաստանի Հանրապետությունում 30 տարվա ընթացքում այդ կրթական համակարգի կոռումպացված լինելու պատճառով այսօրվա համախառը ներքին արդյունքը, այսօրվա բյուջեն, դա հենց կապված է նախկին 30 տարվա կրթված հասարակության հետ։ Կրթության տայինք, այսօր ավելի մեծ բյուջե կունենայինք, ավելի մեծ համախառը ներքին արդյունք կունենայինք, որտեղ ավելի բարձր հավելյալ արժեքով արժեք կստեղծեին Հայաստանի Հանրապետությունում։ 2021 թվականի համեմատ աղքատությունը կրճատվել է 26.5%-ից դառնալով 24.8%։ Ազգային ժողովում վիճակագրական տվյալները վարչապետը ներկայացրեց։ 2018 թվականից ի վեր 170 հազարից ավելի աշխատատեղ ենք ստեղծել Հայաստանի Հանրապետությունում։ Դա աշխատատեղերի աճը ավելի քան 30%-ով։ Այս մասին ազգային ժողովում 2024 թվականի պետբյուջեի քննարկման ժամանակ ասաց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ուզում եմ արձանագրել նաև, որ 2021 թվականի համեմատ աղքատությունը կրճատվել է 26.5%-ից դառնալով 24.8%։ Ծայրահեղ աղքատությունը 1.5%-ից դարձել է 1.2%։ Բայց էլի եմ ասում, մենք չենք կարծում, թե մենք գոյացող միլիարդները պետք է բաժանենք ժողովրդին, որ նրանք աղքատությունը հաղթահարեն։ Ոչ, մենք պետք է աշխատելու հնարավորություն ստեղծենք, և յուրաքանչյուրը պիտի իմանա, որ աղքատությունը հաղթահարելու
ճանապարհը միայն ու միայն աշխատանքն է, որովհետև մարդուն կարելի է էլի եմ ասում, ասել եմ էլի եմ ուզում, մի օր կարելի է հաց տալ, երկու օր կարելի է հաց տալ, երեք օր կարելի է հաց տալ, մի շաբաթ կարելի է հաց տալ, մի ամիս կարելի է հաց տալ, մի տարի կարելի է հաց տալ, հինգ տարի կարելի է հաց տալ, բայց մարդուն պատրաստել նրան, որ դու չես աշխատելու և կառավարությունը կամ հանրությունը քեզ ամբողջ կյանքը կերակրելու է, դա մարդու նկատմամբ ամենամեծ նվաստացումն ու վիրավորությունն է, ավելի մեծ վիրավորանք մարդու նկատմամբ չի կարելի ուղղակի պատկերացնել, եւ սա մեր քաղաքացու նկատմամբ մեր հարգանքի արտահայտությունն է, աղքատությունը հաղթահարում են աշխատանքի միջոցով, այսօր հազարավոր մարդիկ օտար երկրներից գալիս են Հայաստանի Հանրապետությունում աշխատում. Նրանք, ովքեր ուզում են հաղթահարել, ընդ որում ասեմ, խոսքը աշխատունակ մարդկանց մասին է, որովհետև ոչ աշխատունակ մարդկանց նկատմամբ վարվող քաղաքականությունը բոլորովին ուրիշ խնդիր է. Ես ընդգծում եմ աշխատունակ, որովհետև վերջին շրջանում շատ քննարկվում է նաև, ես չեմ ուզում հաշմանդամություն ունենալը և աշխատունակությունը խառնենք իրար հետ, որովհետև դրանք տարբեր բաներ են, չեմ բազմից եմ կրկնել, էլի եմ ուզում կրկնել, որ 20-րդ դարի մեծագույն գիտնականներից մեկը իր կյանքի մեծ մասը անց է կացրել սայլակի վրա, չկարողանալով խոսել, չկարողանալով շարժվել, եւ իր գիտական գործունեության մեծ մասը ստեղծել է սայլակի վրա նստած, չկարողանալով խոսել, չկարողանալով շարժվել, եւ այս առումով կրթության ներառականությունը չափազանց կարևոր մի ուղղություն է, որը մենք անընդհատ պետք է զարգացնենք։ 2024 թվականի բյուջեն խաղաղության օրակարգը սպասարկող բյուջե է։ Բյուջեն մեր բարեկեցիկ եւ անվտանգ ապագայի ապագան կառուցելու մասին առաջիկա կարճաժամկետ հատվածում փաստաթուղթն է, որի իրագործմանը պետք է մասնակցենք բոլորս, յուրաքանչյուր քաղաքացի իր հերթին, իր տեղում, եւ մենք մեր նպատակներին իմ խորին ընկալմամբ կարող ենք հասնել կրթված, առողջ եւ ուժեղ հասարակություն ունենալու շնորհիվ։ Այս իմաստով ես ցանկանում եմ առանձնացնել հատկապես ուսուցիչներին, բժիշկներին եւ զինվորականներին։ Ես կարծում եմ, որ կառավարության կողմից, մեր հասարակության կողմից այս մարդիկ պետք է արժանանան առանձնահատուկ ուշադրության, պետք է ապահովված լինեն սոցիալական բոլոր հնարավոր երաշխիքներով եւ մեկ վարկյան անգամ չմտածեն այլ զբաղվածության մասին, որպեսզի կրթեն, առողջացնեն եւ ուժեղացնեն մեր հասարակությունը, մեր պետությունը։ Այս համատեքստում պատգամավորը բյուջեից առանձնացրեց կրթությանը, առողջապահությանը եւ պաշտպանությանը վերաբերող որոշ թվեր։ Կրթության ոլորտի բյուջեն 2018 թվականի համեմատ 2024-ին կլինի 130%-ով ավելի, եւ սա արդեն իսկ բավականին շատ բան է, ուրեմն փոխանցում մեր քաղաքացիներին։ Կարևորագույն ծրագրերից բնականաբար 300 դպրոցների եւ 500 մանկապարտեզների կառուցումն է, որի մասին մենք ամեն տարի խոսում ենք եւ պետք է խոսենք այնքան ժամանակ, քանի դեռ այս մանկապարտեզների եւ դպրոցների ամենավերջին, ուրեմն դպրոցն ու մանկապարտեզը չեն կառուցվել եւ այդտեղ մեր երեխաները իրենց կրթությունը չեն սկսել ստանալ, որովհետեւ սրանք ամբողջությամբ վերափոխեն համայնքը, իսկ այս կրթական հաստատություններում ուսանած մեր ուրեմն երեխաները նոր որակ կհաղորդեն մեր համայնքներին եւ մեր պետությանը։ Քաղաքացիները տեսնում են, որ աննախադեպ փոփոխություններ են տեղի ունենում։ Իմ ընկալմամբ այդ փոփոխությունները անկասելի են այլևս։ Հավելեց ԿՊԽ-ն քարտուղարը, չժխտելով, որ այստեղ ևս կան խնդիրներ, որոնք առնչվում են ատեստավորմանը։ Ես շատ տարակուսում եմ, երբ տեսնում եմ, որ օրինակ կրթության ոլորտի ներկայացուցիչներ կան, որ ընդդիմանում են ատեստավորման գործընթացին։ Իհարկե կարելի է քննադատել այս կամ այն երևույթը, այս կամ այն փոփոխությունը, բայց ամբողջապես ընդդիմանալ համակարգին ներողություն, բայց սա անընդունելի է, եւ ես կարծում եմ, որ մեր հանրության համար պարզից էլ պարզ է, որ մենք օր առաջ պետք է ուրեմն կրթության ուղղությամբ բազմաթիվ քայլեր անենք, եւ մենք այստեղ կարծում եմ աշխատանք ունենք իրականացնելու կրթության ոլորտի մեր ներկայացուցիչների հետ։ Առողջապահության ոլորտի, ուրեմն ոլորտում բյուջեի միայն 86.6 միլիարդ դրամ ավելացումը ավելին է, քան 2018 թվականի ամբողջական բյուջեն։ Այստեղ մենք եւս մի շարք ձեռքբերումներ ունենք, կառուցում ենք մի շարք հիվանդանոցներ, ամբուլատորիաներ, 100 հազարավոր քաղաքացիների համար անվճար բուժօգնություն ենք տրամադրում, դեղորայքներ ենք տրամադրում։ Ինչ վերաբերում է պաշտպանական բյուջեին, Հովանիսյանը նշեց, այն կավելանա 125%-ով։
2020 թվականի պատերազմից հետո Լեռնային Ղարաբաղից տեղահանված 4030 ընտանիքի 2 միլիարդ դրամի աջակցություն կտրվի անշարժ գույք գնելու կամ տուն կառուցելու համար։ Բնակարանային ապահովման ուղղությամբ նախատեսված շուրջ 4 միլիարդ դրամի շրջանակում մոտ 2 միլիարդ դրամի աջակցություն կտրամադրվի 2020 թվականի պատերազմից հետո Լեռնային Ղարաբաղի առանձին շրջաններից տեղահանված 4030 ընտանիքի բնակելի անշարժ գույք ձեռք բերելու կամ անհատական բնակելի տուն կառուցելու համար։ Ազգային ժողովում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության 2024-ի պետբյուջեի քննարկման ժամանակ ասաց նախարար Մկրտչյանը, նշելով, արդեն իսկ հավաստագիր է տրամադրվել շուրջ 3700 հայրենակցի, որոնցից ավելի քան 1700 հավաստագիրը արդեն իսկ իրացվել է։ Կիրականացվի նաև Հայաստանի Հանրապետության սահմանամերձ գյուղական բնակավայրերում անհատական բնակելի տուն կառուցելու պետական աջակցության ծրագիրը։ Եվ վերջում տարադրամի փոխարժեքի մասին։ Նոյեմբերի 16-ի դրությամբ Հայեկոնոմբանկը սահմանել է տարադրամի հետևյալ փոխարժեքները։ Ամերիկյան 1 դոլարը գնվում է 398, վաճառվում 407 դրամով։ 1 եվրոն գնվում է 427, վաճառվում 444 դրամով։ Ռուսական ռուբլին գնվում է 4.50, վաճառվում 4.70 դրամով։ Ծրահոսում տնտեսական լուրերն այսօր այսքանն էին։ Տաղավարում աշխատեց Աննա Չիբուխչյանը, կհանդիպենք վաղը։